Այսօրվանից հայկական կատնամթերքի մուտքը ռուսաստանյան շուկա արգելված է անորոշ ժամկետով։ Արգելքի վերացման շուրջ բանակցությունները սակայն շարունակվում են, փոխանցում են սննդի անվտանգության տեսչությունից առանց այլ մանրամասների։ Լարսից արդեն քանի օր է Ռուսաստան ուղևորվող բեռնատարները հետ են գալիս, մտահոգված է կատ արտադրողների միության նախագահ Խաչատուր Պողոսյանը։ Մեքենաները արդեն հետ են դուրս, վաղուց հետ են տվել այդ։ Ինքը սուրանից փակելա, բայց մինչև այդ արդեն մեքենաները լարսից հետ են վերադարձել։ Կորուստը գիտեք ինչնա, եթե կարակնա հետ են տվել, այդ կարակը մենք մարդը պիտի բերի այդ ձեռնարկատերը, այդ ձեռնակությունը։ Պահի իր սառնարաներում տեղում իրացնելու համար։ Ռոստելխոզնադզորը անցած շաբաթ էր հայտարարել. Պատճառը ԵԱՏՄ երկրներում արգելված իրանական հումքն է, սերուցքը։ Ընդգծել էին բանակցություններն ու ստուգումները բավարար արդյունք չեն տվել։ Կողմերը սակայն մինչ օրս չեն մանրամասնում, թե ինչու են բանակցություններն անպտուղ անցել։ Ինչ որտեղ ասում են, թե Իրանից վատ հումք է եկել, դա հասել է Ռուսաստանին, դեվալյուացիա, դա սա սուտ է, չի կարելի էս բան ասել, որովհետև այդ հումքը եթե մտնում է Հայաստան, այդ հումքի մի մասը օգտագործում է մեր արտադրությունը որպես թթվասերիա մթերք։ Ռուսաստանցի մասնագետները մարտին ուսումնասիրել էին հայկական երկու ընկերության կատնամթերքի որակն ու հայտնաբերել իրանական հումք, որն արգելված է ԵԱՏՄ երկրներում։ Մինչդեռ Հայաստանում շարունակում են հակադարձել, պատշաճ վերահսկում են շուկան։ Օրերս սննդի անվտանգության տեսչության լրատվական ծառայության ղեկավար Անուշ Հարությունյանն էր ազատությանը փոխանցել։ Խնդիրը բացառապես կապված է Իրանից ներգրվող հումքի հետ, որն անվտանգ է։ Իրականում սննդամթերքի անվտանգության մարդու կյանքին առողջությանը սպառնացող որևէ խնդիր չի հայտնաբերվել։ Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանն էլ էր պնդել. Հայաստանում կատնամթերքի արտադրությունն իրականացվում է անհրաժեշտ նորմերին համապատասխան։ Չեմ կարծում, որ ընկերությունները խախտում են կատնամթերքի արտադրության ստանդարտները, ամենայն դեպս սննդի անվտանգության տեսչական մարմինը դրան ուշադիր հետևում է։ Ինչու է ռուսական կողմը արգելք սահմանել հայկական արտադրության ողջ կատնամթերքի վրա, եթե ստուգումներ է արել միայն երկու ընկերություններում, այս հարցին ոչ նախարարը, ոչ էլ տեսչությունը չեն պատասխանում։ Ընդ որում ընկերությունների անունները ևս չեն նշվում։ Տեսչականից պնդում են, թե առաջին անգամն է, որ խախտում հայտնաբերվում է երկու ընկերությունում, բայց արգելվում է հայկական բոլոր տեսակի կատնամթերքի մատակարարումը։ Նախարար Քերոբյանն անցած շաբաթ նաև ասել էր, կապի մեջ են ռուսգործընկերների հետ, ընդգծելով այս հարցում քաղաքական ենթատեքստ չկա։ Մինչդեռ ընդդիմադիրները կասկածներ ունեն, որ հենց հայ-ռուսական լարված հարաբերություններն են պատճառ դարձել նման արգելքի։ Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղան Մանուկյանը, որ հայ-ռուսական միջխորհրդարանական հանձնաժողովի անդամ է, պնդում է, ընդամենը մի քանի օր առաջ է ռուսգործընկերների հետ հանդիպում եղել։ Կառավարության կողմից որևէ հարց չի եղել, եւ Էկոնոմիկայի նախարարի տեղակալն էլ է մասնակցել, բայց նման որևէ հարցադրում չկար նման խնդրի։ Հաստական տվյալներ չունեմ, բայց այնուամենայնիվ պետք է բարձրանագրենք, որ ամբողջ երկրի ոլորտային մարգելելը շատ տարօրինակ։ Կատնամթերքի արգելքի մասին Մոսկվան հայտարարեց, երբ հայտնի դարձավ, որ Հայաստանում մտադրություն կա միանալ Ռուսաստանի նախագահ Պուտինին ձերբակալելու հրաման տված միջազգային քրեական դատարանին։ Եթե Հայաստանի ազգային ժողովը վավերացնի դատարանի կանոնագիրքը, բացասական հետևանքներ կլինեն, անանուն զգուշացրեցին Մոսկվայից։ ԵԱՏՄ շուկան ուսումնասիրող տնտեսագետ Սուրեն Պարսյանը ևս կարծում է, այս խնդիրն այսչափ չէր սրվի, եթե կողմերի հարաբերությունները լարված չլինեին։ Տնտեսագետն ընդգծում է, իրանական հումքի պատճառով ցակած այս խնդիրը նոր չէ, գրեթե 1 տարի պատմություն ունի։ Կարող էին մեղմ անեն, եթե բնականաբար Հայաստանի կառավարությունը ճիշտ աշխատեր ռուսների հետ, բայց պատճառը որպես այդպիսին դա քաղաքական չի։ Խնդիրը նա, որ անընդհատ ստեղծում ռուսական կողմը իրենց բողոքները ուղարկել են Հայաստանը, անտեսել Հայաստանի կառավարությունը ուղղակի անտեսել է։ Տնտեսագետի խոսքով ռուսական կողմը իրանական հումքի որոշ տեսակներ հանել է իր տվյալների բազայից ստուգելու, արդյոք դրանք համապատասխանում են ԵԱՏՄ չափանիշներին։ Պարզել են, չեն համապատասխանում, խնդիրները տեխնիկական են, որոնք կարող են ազդել նաև որակի վրա, ասում է տնտեսագետը։ Եվ հենց այդ արգելված հումքն էլ Հայաստանի արտադրողները ներկրել են ու հետո դրանով պատրաստված կատնամթերքը հիմնականում կարակը արտահանել Ռուսաստան։ Այս է պատճառը, որ կարակ ներկրող Հայաստանը 2021-ից 2022-ին դարձել է կարակ արտահանող, մեծացնելով ծավալները 5 անգամ, ստանալով ավելի քան 18 միլիոն եկամուտ։ Ռուսական կողմը բարբերաբար զգուշացել է, որ այստեղ ստուգում է օրինակ բացում, ասել է այս կազմակերպությունը մտած կազմակերպությունը ռուսական ռեստրում։ Այստեղ դադարեցված է ներկրումը, բայց ստացվել իրավիճակ, որ Հայաստանը այնուամենայնիվ թողել է նույնիսկ այդ ծառեցված ընկերությունների, դադարեցված ընկերությունների հումքը Հայաստանը թողել է, որ մտնի ԵԱՏՄ տարածք։ Թե կատնամթերքի այս արգելքի պատճառով որքան կկազմեն հայկական ընկերությունների կորուստները, առայժմ հայտնի չէ։ Ըստ վիճակագրական կոմիտեի, անցած 2 տարիներին Հայաստանից Ռուսաստան է արտահանվել 9.5 հազար տոննա կատնամթերք։